Վերջին դրվագով ես անկեղծասած չհասկացա իշխանության ներկայացուցիչների ժպիտները, իսկապես կարելի է, եթե որևէ խնդիր չկա, արձանագրել եւ անցնել առաջ։ Ուրախ եմ ձեզ տեսնել այստեղ, պարոն Միրզոյան, եւ ուրախ եմ, որ Նիկոլ Փաշինյանը այստեղ չի, վերջապես դուք կարող եք պատասխանել իմ հարցին, եւ խանդի տեսարաններ Նիկոլ Փաշինյանը չի ստեղծի այստեղ։ Խաղաղության ձեր բացած կամ բացվելիք դարաշրջանի մասին, ձեր նկատունեմ իշխանությունների, ձեր իշխանության, շատ ձևակերպումներ եմ լսել, բայց ամենաֆանտաստիկը հետևյալ ձևակերպումն է, ուղիղ մեջբերում եմ անում. Խաղաղ զարգացման դարաշրջան բացելու Հայաստանի և Արցախի անվտանգության ապահովման հայեցակարգը հիմնվում է դիրքորոշումների լեգիտիմության և լեգիտիմության ամրապնդման տրամաբանության վրա։ Սա պետք է խնդրեմ բացատրեք, թարգմանեք։ Սա մեկ հարց, երկրորդ հարցը, որ երկու հարց ու պատասխան շարունակ ուզում եմ տալ։ Տեսեք, ես հասկանում եմ, որ որթե գրված է դիրքորոշում, հասկանալ, թե ինչ է կատարվում Ռուսաստան արևմուտք հակամարտության համատեքստում, եւ գուցե ըստ այդմ նաեւ դիրքորոշվելու, բայց մյուս կողմից մենք ունենք փաստ, որ Ռուսաստանը մեր ռազմավարական գործընկերն է եւ ռուս խաղապահները ապահովում են Արցախի եւ արցախայերի անվտանգությունը։ Վերջերս 3 քվեարկություն է տեղի ունեցել միջազգային այսպես հարթակներում, որոնց հայկական պատվիրակությունը Հայաստանը ստեցան տարբեր դիրքորոշումներ արտահայտել։ Մեկը Եվրախորհրդում կասեցման մասով դեմ էր քվեարկել Հայաստանը, հետո ՄԱԿ-ում ձեռնպահ էր քվեարկել, հետո առհասարակ Ռուսաստանին հանելու մասով մեր հայկական պատվիրակությունը չէր մասնակցել քվեարկությանը։ Ես կրկնում եմ նորից, ես հասկանում եմ, որ դիրքորոշումը այդպիսին է, նաև ձեր կուլիսներում են իշխանական այսպես ներկայացուցիչները խոսում, տեսնենք ինչ է լինում եւ ըստ այդմ ավելի ամրապնդենք մեր դիրքորոշումը, բայց ամեն դեպքում 3 շաբաթ հետո Նիկոլ Փաշինյանի առջև կանգնելու է, երբ ինքը գնա Մոսկվա, այդ հարցը, այդ պատասխանը, եւ նաեւ այսօր տեսա դուք Լավրովի հետ եք խոսել, հետո ամիջապես կամ ձեզ հետ զրույցից առաջ խոսել էր ադրբեջանցի ձեր գործընկերոջ, որ հարցերի պատասխանների եւ արձագանքների համար երկուական րոպե ժամանակներով ժամանակներում ավարտում, կարծում եմ հետաքրքիր հարցեր եմ տալիս եւ մեր լրագրող գործընկերներին էլ հետաքրքրում նաեւ։ Ինչպիսին է մեր դիրքորոշումը, ես նորից եմ կրկնում, 3 շաբաթ հետո կանգնելու է Հայաստանի իշխանությունը, պատասխան, ըստ էության հստակ պատասխան արտահայտելու արժև, եւ առհասարակ հիմա process-ները եւ այս նոր աշխարհակարգի ձևավորումը ըստ էության տանում է դեպի այն, որ երկրները, առավել եւս մեզ նման փոքր երկրները, պետք է որոշակի կողմնորոշում, դիրքորոշում արտահայտեն։ Այդ երկու հարցը եւ փոքրիկ, դուք գնացել եք վերջերս Փարիզ, Եկեք խամորան։ Ես հասկացա, որ հայտնվեցիք Բրյուսելում, բան Միրզոյան, ճիշտն ասա։ Ինչպես դուք գնացել եք Փարիզ, հայտնվեցիք, թույլ տվեք ավարտեմ, հայտնվեցիք Բրյուսելում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի տեղակալի հետ հանդիպմանը։ Այս լարված ֆոնին Ռուսաստան արևմուտք հակամարտության հարցիս երևի շարունակությունն է, իմ տեղեկություններով այստեղից ձեզ զանգել եւ այստեղից զանգել եւ հրահանգավորել են, որ անպայման այդ հանդիպումը տեղի ունենա։ Ինչպես եղավ Փարիզից տեղափոխվեցիք այսպես Բրյուսել եւ ՆԱՏՕ-ի ներկայացի հետ հանդիպում ունեցաք։ Շնորհակալ եմ։ 3 հարց։ Համեցեք բարձրաց, պարոն Միրզոյան։ Արձանագրեցիք, շնորհակալ եմ։ Հա։ Ես էլ եմ ուրախ ձեզ տեսնել, հարգելի Տիկին Խամոյան, եթե դուք հավանաբար մոռացաք կամ ես ուշադիր չեղա, չֆիքսեցի, թե ումից էիք մեջբերում անում, որ ըստ այդմ ես որոշեմ մեկնաբանել, թե ոչ, եթե բանը արձագանքի ընթացքում։ Հա, այստեղից, բանից, հաստատխտից էիք մեջբերում, այս թված որևէ մեկի հայտարությունն եք ասում։ Սիրով, հա, շատ լավ, սիրով կպատասխանեմ, լեգիտիմության վերաբերյալ, լեգիտիմության համատեքստում ասեմ միայն հետևյալը, կարծում եմ, որ արցախահայության իրավունքների պաշտպանությունը, բոլոր իրավունքների պաշտպանությունը հստակորեն լեգիտիմ
պետք է որ ընկալվեն եւ ընկալվում են ողջ միջազգային հանրության կողմից եւ սա եւ սա գալիս է հավաստելու որ մեր խոսույթը մեր նարատիվը ճիշտ է կառուցված այս փուլում ինչ վերաբերում է քվեարկություններին Տիկին Խամոյան կառաջարկի չլինել Հռոմի պապից ավելի կաթոլիկ, ես մեր ռուս եւ ռուսաստանցի գործընկերների հետ մշտապես կոնտակտի մեջ եմ, այդ թվում ինքներդիշատակեցիք այսօր 1-2 ժամ առաջ հերթական հեռախոսազրույցն եմ ունեցել Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հետ եւ ուզում եմ ձեզ հավաստիացնել, չգիտեմ դա ձեզ կհիասթափեցնի թե կոգևորի, բայց մենք չունենք խնդիրներ այս համատեքստում։ Նաև Բրյուսելյան այցիդ կապված ՆԱՏՕ-ի այդ ֆորմատում իմ ելույթ եւ հարց ու պատասխանը պլանավորված էր 1-2 ամիս առաջ արդեն եւ որևէ նոր արտառոց բան, հրահանգ կամ չգիտեմ գործողություն այս համատեքստում տեղի չի ունեցել։ Եվ ձեր չորրորդ կամ գուցե 3 հարցից մեկի ենթահարցը, գործընկերներս արդեն ասացին ձեզ հետաքրքրում էր թե ո՞նց եմ գնացել, իրավացի էին կանխատեսումները գնացքով։ Արձագանք։ Քանի որ լավ չեք, հավանաբար ժամանակ չեք։ Հիշեցնում եմ 2 րոպե համել մենք ժամը ներերություն հարգելի գործընկերներ։ Կատարական եւս մեկ անգամ ընթերցեմ։ Դուք ավարտեմ, հա, ներերություն։ Ես ուզում եմ հիշեցնել, որ ժամը 4-ին մեր մոտ խորհրդի նիստ է լինելու, հետեւաբար Տիկին Խամոյանի ելույթից հետո մենք Պարոն Մերզանյանի արձագանքից հետո մենք կես ժամ ընդմիջում կհայտարարենք, ամենցեք շարունակեք։ Պարոն Միրզա, նորից ընթերցում եմ, դուք հավանաբար մոռացել եք եւ լավ ուշադիր չեք եղել այդ հատվածին, ասում եմ, խաղաղ զարգացման դարաշրջան բացելու Հայաստանի եւ Արցախի անվտանգության ապահովման հայեցակարգը հիմնվում է դիրքորոշումների լեգիտիմության և լեգիտիմության ամրապնդման տրամաբանության վրա։ Սրանք ավելացնեմ, դուք խոսեցիք արցախայերի իրավունքների մասին, որ միջազգային հանրությունը պետք է ընկալի կամ ասացիք ընկալում է։ Դուք վերջերս մի հարցազրույց եք տվել եւ հետեւյալ ձևակերպումն եք օգտագործում։ Մեզ համար լղը հիմնախնդիրը տարածքային հարց չէ, այլ իրավունքների։ Իլրումը սրա, ինչ իրավունքների, ինքնորոշման իրավունքն եք հավանաբար ցանկացել ասել, ինչ իրավունքի մասին է խոսքը։ Քվեարկությունների մասով դուք ինձ հորդորում եք Հռոմի պապից ավելի կաթոլիկ չլինել, Հռոմի պապից ավելի կաթոլիկ չեմ ամենևին, եւ ես տպավորություն ստացա, որ այդ քվեարկությունները ռուսական կողմի հետ ըստ էության համաձայնեցված են եղել, որովհետեւ ասում եք որևէ առարկություն ռուսական կողմը մեր քվեարկությունների մասով չի ունեցել, իսկ ՆԱՏՕ-ի մասով խոսք չեր գնում, որ դուք ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի տեղակալի հետ պետք է հանդիպում ունենայիք, հաղորդագրությունը գնացել որ մեկնում եք Փարիզ եւ ոչ ամենևին ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի տեղակալի հետ հանդիպման 3 դրվագներով նորից խնդրում եմ անդրադարձեք։ Դե լեգիտիմության մասով ես կարծում եմ առավել քան հստակ ասեցի, չգիտեմ այստեղ ինչքան ավել բացելու տեղ կա, կրկնում եմ եւ մի քանի անգամ արդեն ասել եմ բոլոր իրավունքների մասին ախոսքը, հա։ Ես կարծում եմ մի բազմիցս ասվեց այսօրվա ընթացքում։ Մյուսը գուցե հաղորդագրությունն է նախապես տրված, հաղորդագրությունն է թերի եղել, ես կարող եմ վստահ պնդել, վստահ եւ կարծում եմ մեր արտնախարությունը ու մեր գործընկերները դա ապացուցելու բազմաթիվ ձևեր կգտնեն, այցը Բրյուսել եւ հանդիպումը ՆԱՏՕ-ի գործընկերների հետ իսկապես վաղուց պլանավորված էր եւ բանի մասով, քվեարկությունների մասով ես ասացի, որ ընդամենը ես այստեղ բարերի ընտրությունը ինչպես միշտ կարևոր է, ես ասացի, որ մենք մշտապես կոնտակտի մեջ ենք, մենք խնդիրներ չունենք մեր գործընկերների հետ, բայց այն ինչ որ դուք եք բխեցնում, ես այդպեսի բան չեմ ասում։